Ստեփանակերտի մարզից դեպի քաղաքի Դավիթ Անդրանիկի Մարգարյան։ Դիմել եմ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին, ոռոգման ջրի Սիմոյան կամուն կաշառք պահանջեց, 15,000 դրամ չվճարեցին, դաշտի վնաս տվեց 400,000-ից մինչև 700,000, արտիչ դաշտը։ Բողոքել եմ վարչապետ պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանին նորից, խնդրեմ, նայեք։ Բողոքել եմ ամեն ինչի հիման վրա, դիմում բողոքել հիման վրա, գալի հասնում է Արարատի մարզի վարչություն, դատախազություն, Բերդի քաղաքի բաժին, Արարատ քաղաքի բաժին, դիմումները կորում են, իրար մեջ մեջ են անում։ Մարո Համբարձումյանը դիմում վերցով, արդեն վերցրել իրար մեջ կիսվել են։ Փոխանակ օրենքին ծառայեն, այս վերջերս իմ գրպանը Բարսեղյան Տարոնը, քրեականի պետի տեղակալ, տարու բանը, պլան է ուզում գցել, հաշիվ։ Դիմեցին շուտ ավագ դատախազ Սարգսյանին, Մնացականին, մարզի դատախազին։ Դիմել եմ ներքին անվտանգության Դավիթ Աղաբալյանին, հակակոռուպցիոնի, դիմումս խնդրեմ նայեք։ Հեսա մեկ, Վիոլա ջուրս, խնդրեմ նայեք։ Դիմել եմ ներքին անվտանգության Դավիթ Աղաբալյանին, փոխվարչապետին, Արփինե Սարգսյանին, խնդրեմ։ Դիմումները մենակ վերցնում են, մենակ ասում են հա, բայց հետևողական չէ, ոնց որ գողական բերդ են, այս նոր իշխանություն։ Բաժիններում կարգապահություն չկա։ Հենց այս միջպետի որ հանում են Մկրտչյան Արմենին, երբ ասեմ ինձ գումար են, բայց խաբել են, ճամփու են դրել, կամ էլ չերեզներով, ասենք, քեզ ցույց կտան կամ բարեկամ են հանել մեջտեղ ծանոթ, երեկ իմ տան վրա մահանա այս դիմ բողոքի վրա 70,000 Արչյան Յուրիկի բարեկամը մահանա, Քոչյան Սևան ներքին ոստիկանության խորհրդականի Արփինե Սարգսյանի աղբոր տղեն, մեկ էլ այս Յուրիկ Հարչյանի քրոջ քեռի թոռ եկել իմ տան վրա, յանım շներ հարձակում են իմ բարեկամների վրա անցուդարձով։ Ու ասում եմ, բերեմ կկրակեմ, ասի բեր կրակի, եթե չկան դուք։ Դիմել եմ բաժնին, Վեդի բաժնին, չերեզներով դիմել եմ, էլի նորից բան։ Այսինքն նախկիներից նախկին էլ ան։ Սերժ Սարգսյանի վաղցը սեր բանը չկա։ Մանավանդ Ռոբերտ Քոչարյանի վաղցը։ Օրենք կար, բողոքում էր, հարցերը լուծում են։ Հիմա հա բողոքի, որ Պողոս Պետրոս Կիրակոս ինձ բաց է։ Վիոլա ջուրը 460,000 հազար ռուբլի, որ աշխատա, գումարը չտվեց, հետո պարզ գրեցին վրա։ Հարցինան Յուրիկը Մաքու երկին 70,000 դրամա, Արարատ քաղաքի բաժինը այս 25-ի դեկտեմբերի 5-ին խաբեբայությամբ իմ վրա վառելափայտ են ծախել Սիմոյանը, Արարատի պետը, Սահակյանը։ Հիմա բողոքում եմ իրանց դեմ, գցում են իրար վրա, հա, կասենք, կանենք, հա, կասենք, միայն ստում են, խաբում են, ստում են, խաբում են։ Բերդի քաղաքի բաժինը, Արարատ քաղաքի բաժինը ստում են միայն։ Հիմա ասենք նայեք, ինչ կապ ունի Արարատի Արտաշատի, Բերդի բաժնում տարբերություն են դնում իրար մեջ։ Արարատ քաղաքի բաժնում են նույնպես։ Ասենք մի մարդ զենք ուներ, ինձ սպառնում էր, դիմեցի Բերդի բաժնին, Փիլիպոսյան Դավոն, Գայանե Շախմուրադյանը անտեսում են։ Կազմակերպած իմ վրա փորձ սպանություն էին կազմակերպում։ Այդ դրանք էլ գործ տվողները, միլիցիայի հետ կապ ունեն։ Այս Բերդին ես Արարատի շրջանի 70%-ին գիտեմ։ Ես սպա եմ աշխատել, SNG չաթին, վերահսկողության բաժնում, ասեմ իմանալ։ Հաթար գիտեմ ով ինձ ձևի մարդ կա։ Մեկը մեկ էլ բարեկամ են ստեղ, օրքուր, մորքուր, քեռի ծանոթ, օրենք չկա։ Որ մեկի դեմ եթե կան ես, զանգում եմ մարզի դատախազություն, որ ներկայումս բռնվել են դեռահասների բռնաբարության համար, ասում են հա։ Ես շնորհակալ եմ մենակ Մնացականյանից, դատախազ, մեկ էլ Սարգսյան, որ ինձ ոստիկաններ սպառնում են փողի համար, շուտ դիմում էի, բերում էր դատախազ Սարգսյան հարցը, ավագ դատախազ հարցերը լուծում էր։ Շատ բաներ կար, որի նկատմամբ անում էին, ես դիմում էի շուտ դատախազ, մի պետի տեղակալ կար։ Դիմեցի, ասում ով ես, ասում է, սա էլեկտրիկ եմ, բարձ պարզվում մի պետի տեղակալ։ Ես տեղեկացրել եմ կառավարության թերգծիներ, 117-ներ, ազգային անվտանգության Երևան 56 35 191-ին, մենակ ասում են, հա, դիմում գրել, դիմում, ինչքան դիմում գրել, ոնց որ մարդու ձեռը։ Կառավարությունը ո՞րն է, ախպեր, զանգում ես, ասում ես, սենց, սենց, հա, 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 էս ինչ է, էս ինչ է, հա, հա, մենակ ստտում են։ Մեկը մեկից սենց շղթա է, խաբեբայության, խարդախության, ասին նայեք, Վեդի քաղաքի բաժնի ոստիկաններ հենց ջեբի գումարները պրծնում է, կազինոների, թրաֆիքինգի, պոռնիկների հետ զբաղվողների դաչեկը, սկսում են մարդկանց շանտաժ անել։ Ստեփան Ֆիլիկից բռնած Մկրտչյան Արմենից, Բաղդասարյան Արծվից, թաղայինի պետ Մկրտչյան Արկադիկից։ Ես ինչ անեմ, ասեք անեմ։ Ես այդքան երկար տարիներ ես ընկեմ սպա եմ աշխատել, սենց բաներ չեմ տեսել։ Մի բա իշխանությունից, եթե քննադատում եմ Ռոբերտ Քոչարյանին, Ծառուկյան Գագոյին, Ռոբերտ Քոչարյան վախցը որին կա, դիմել գալի շուտ հարցը լուծել։ Տիգրան Սուրենի Սարգսյանի վարչապետ, Գորիկ Հակոբյանի ԿԳԲ, ես միշտ իրանց հետ կապի մեջ եմ լինում։ Նիկոլ Փաշինյանը թողնենք գործի, որ լսի, թե նա ոչ թե իրան էլ ստեն կամ թե ով է ստում կառավարությունից, թե ով չի ստում, թե մեկը մեկին ստելով է հիմա, ստելով երկիրը չի դրվում։ Նայեք, Վրաստանում ինչ օրենքներ կա, հեռու չտանք։ Չեչենիայում, Գրոզնիում, Աբխազիայում, Ռուսաստանում սենց օրենքներ չկա ստեղի նման։ Ես չէ ջոգում, աջատ սանդալ, ով հասնում է, խաբում է, ստում է։